Ողջույն, հարգելի հետևորդներ, շատ էպիկ ինչ որ առիթով եմ հարկադրված այս առավոտյան մտնել ուղիղ եթեր։ Անցած տարվա ամռանը արձանագրել էի մեքենայի ապակու ջարդել, մտածեցինք երևի թե միգուցե խուլիգաններ են, որովհետև մեր տան, մեր շենքի բակում մոտ 30 մեքենա է գիշերները կայանում, ոչ մի մեքենայի ոչինչ չէր եղել։ Ունեի կասկածանք, որ դա կապ ունի իմ քաղաքական գործունեության հետ, որովհետև միայն ապակին էին ջարդել, մեքենայից ոչինչ չէին տարել։ Եւ ահա խնդրեմ, նախօրեին ազգային ժողովի լսումներից հետո, ազգային ժողովում իմ ունեցած ելույթից հետո նորից մեքենայի ապակին ջարդել են, էլի ոչինչ չեն տարել մեքենայի մեջից, էլի հարևանությամբ կանգնած մեքենաներից ոչինչ չեն տարել, չեն ջարդել, չեն վնասել, փորձում են կարծես թե ինչ-որ բան հասկացրած լինել, խնդրեմ, այս ճղճիմության, այս ստորության, այս վախի դրսևորումները, որ ունեն այս իշխանությունները, ինչի եմ ասում իշխանություն, որովհետև իրենք են պատասխանատվությունը կրում։ Մեկ տարվա մեջ երկու անգամ եղել է նման դեպք, նույն ազդանշանը, նույն հեռահար, խնդրեմ, ապակիները այդտեղ ջարդված, եթե երևում է, սա էլ մեքենայի մեջ, խնդրեմ, այս վիճակը, այս իշխանությունների ցինիկ ճղճիմ գործելաոճն է, կարծում են, թե դրա տենց նման բաներով ինչ որ մարդկանց գործունեություն հնարավոր է կասեցնել, ամոթ է, վերջացրեք այս ամեն ինչը, դրանով ոչ մի բան դուք ինձ չեք կարող ասել, մեքենայի ապակի ջարդելը շատ ինչ որ ստոր խուլիգանական էժանագին ճղճիմ քայլ է մարդկանց ահաբեկելու բնակելի շենքերի բակում։ Նշեմ նաև, որ երբեմն ուշ ժամի վերջացնելու պատճառով մեքենայի վարորդը չի լինում ինձ հետ, սա մեր խմբակցության մեքենան է, եւ պիտի ասեմ, որ առաջին դեպքը չի, մեկ տարի առաջ նույնպես եղել է նման բան, այն ժամանակ կասկածանքով ենք վերաբերել, արդյոք սա քաղաքական է կամ արդյոք սա ինչ որ բան նկատի ունեն, որովհետև ոչ մեկի հետ ոչ մի անձնական թշնամանք ես չունեմ, ոչ մեկի հետ ոչ մի միջանձնային չկարգավորված հարաբերություն չունեմ։ Եվ բայց երբ որ արդեն նույն բանը տեղի ունենում երկրորդ անգամ, այլ բան մտածել, քան քաղաքական հետքը ես այստեղ չեմ տեսնում։ Ինչ որ պատրանքներ էլ չունեմ, թե սա պետք է իրենք բացահայտեն, ինչքան Ստեփանյան Գևորգի մեքենայի հրկիզումը բացահայտեցին պատվիրատուների մասով, այնքան էլ սա կբացահայտեն։ Եւ ինձ առավոտյան արթնացրել են պատահական այստեղով անցնող համայնքային ոստիկանները եւ ցուցադրել են, թե ինչ է տեղի ունենում։ Խնդրեմ, մեքենայի ապակի են ջարդում, փորձում են իբրև թե վախի մթնոլորտը շարունակել, տարածել։ Մենք անսասան ենք, մենք աներեր ենք մեր ընթացքի մեջ եւ պիտի ասեմ, որ սա ոչինչ չի նշանակում, ուղղակի հարկադրված եմ հանրությանը տեղեկացնել, որ նաև նմանօրինակ դրսևորումներ է կրում ռեժիմի վախերի արտահայտումը։ Հիմա ոստիկանները այստեղ են եւ հրավիրում են ոստիկանություն դեպքի հետ կապված ինչ-որ փաստաթղթային գործընթացներ իրականացնելու։ Էլի եմ կրկնում, ուշ միացածների համար, սա արդեն երկրորդ դեպքն է, ակնհայտ կա քաղաքական միտում, Երևի թե նախօրեի իմ խոսքը ազգային ժողովում չեն մարսել և փորձում են իբրև թե իրենց պատկերացումներով ինձ զսպել կամ վախեցնել, չի ստացվելու տիկնայք և պարոնայք, այնպես որ իշխանությունների դեմ պայքարը շարունակվում է, բոլորիդ լավ օր, թող բոլորի մեքենաները լինեն անվնաս, այնպես որ, սիրելի հայրենակիցներ, հարգելի հետևորդներ, մենք անսասան և առանց կասկածի, անկախ նման միջադեպերից, գնում ենք առաջ։ Երևի թե այս պահին այսքանը, նոր միացողներին նորից ասեմ, որ արդեն մեկ տարվա ընթացքում երկրորդ անգամ մեքենայի ապակին են ջարդում, և ինձ համայնքային ոստիկաններն են այս մասին առավոտյան զանգել, արթնացրել, տեղեկացրել։ Ես հիմա պետք է գնամ ոստիկանություն։ Սա էժանագին ճղճիմ խուլիգանություն է, չգիտեմ, խոսքեր չկան, այս բարքերի վերջը պետք է տալ, այս իշխանությունները հերիք չի երկիրը դարձրել են նարկո շրջանառության կամ խաղամոլության էպիկենտրոն, դեռ մի բան էլ հիմա այս թավշյա սեր և թավշյա վախ են տարածում մարդկանց մեջ, բայց շատ այսպես համընկավ արևը ուղիղ դուրս եկավ ինձ վրա, լուսաբացը գալու է և Հայաստանը փոփոխություններ է տեսնելու։ Այնպես որ, հարգելի հայրենակիցներ, ամուր, անսասան, վստահ շարունակում ենք մեր ընթացքը։ Շնորհակալություն։